Սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Կրիմինալ եւ Արյուն Արադ 2017 Տարվա աղմկահարույց սպանությունները։ Միանշանակ կարող ենք փաստել, որ այս տարի աչք չենք բացել սպանություններից, վենդետայից, արյունալի իրադարձություններից։ Մենք փորձեցինք վերականգնել 2017-ի քրեական քրոնիկոնը և տխուր պատկեր ստացվեց. Եղարքունիքի փոխմարսպետի որդու սպանությունը։ Տարին սկսվեց աղմկոտ սպանությամբ, հունվարի 7-ին, ժամը 12:30-ի սահմաններում։ Toyota Land Cruiser Prado ավտոմեքենայից կրակոցներ էին արձակվել Audi Q7 մակնիշի ավտոմեքենայի ղեկին գտնվող Գեղարքունիքի փոխմարսպետի որդու Հայկ Հակոբյանի գլխի և պարանոցի ուղղությամբ։ Ինչի հետևանքով ստացած վնասվածքներից վերջինս հիվանդանոցի ճանապարհին մահացել էր։ Սպանված Հայկ Հակոբյանը Նորատուսցի ալիքի մոր եղբոր որդին էր։ Սպանության մեջ մեղադրվեց Գեղարքունիքի բնակիչ Մեխա Քարությունյանը։ Նրան կալանավորեցին, իսկ մարտի 25-ին նրա նկատմամբ քրեա կատարողական հիմնարկում մահափորձ կազմակերպվեց, որը կանխվեց և 3 անձի նկատմամբ մեղադրանք առաջադրվեց։ Մամուլում գրվեց, որ այդ սպանությունը պատվիրել է Նորադուստի ալիկը, Ալիկ Բանդուրյանը, որը նույնպես կալանավայրում է, բայց փաստորեն այնտեղ էլ է շարունակում հանցավոր գործունեությունը։ Շամիրամի վրեժը, Արագածոտնի մարզի Եզդի Աբնակ Շամիրամ գյուղում տեղի ունեցածը ցնցեց շատերին։ Արմավիրի մարզի Արաքս համայնքի բնակիչ, ազգությամբ Եզդի Թելման Քալաշյանը ինքնաձիգով զինված մտել է Շամիրամ գյուղի գերեզմանների հարևանությամբ գտնվող Սկո սրահ և անկանոն կրակոցներ էր արձակել այնտեղ գտնվողների ուղությամբ, խրելով 4 մարդու կյանք, 6 հոգու վիրավորելով։ Դրդապատճառը պարզվեց պարտքներ, որը փորձել էր հետ ստանալ Քալաշյանը։ Մյուս վարկածն էլ այն էր, որ Քալաշյանը Սկո սրահում կրակել էր Ռուսաստանից եկած Օսմանյան եղբայրների ուղությամբ, որոնք տեղում մահացել էին։ Իսկ եղբայրներից մեկը, Ամրոն, հայտնի հեղինակություն է Ռուսաստանում։ Ասում էին, թե Քալաշյանը վրեժ էր լուծում ՌԴ-ում եղբոր սպանության համար։ Դեպքի առնչությամբ քրեական գործ է հարուցվել։ Քալաշյանը որոշ ժամանակ անց հայտնաբերվեց և ձերբակալվեց։ Սևանի վենդետան։ Օգոստոս ամսվա ուշագրավ դեպքերից մեկն էլ Սևանում հուլիսի 30-ին տեղի ունեցած կրկնակի սպանությունն էր։ Սևանալճի տարածքում Սևան քաղաքի բնակիչ Աշոտ Հովանիսյանը ծեծի էր ենթարկվել, որը հիվանդանոցի ճանապարհին մահացել էր։ Մամուլում գրվեց, որ Աշոտ Հովանիսյանը Միրաժ հանգստյան գոտու սեփականատերն էր։ Ծեծից քիչ անց կրակոցներ էին հնչել։ Մամուլում հրապարակումներ եղան, որ սպանվածի տղան վրեժ լուծելու նպատակով կրակ է բացել հորը ծեծի ենթարկողների վրա։ Իսկ վիճաբանությունը սկսվել էր այն բանից, երբ Աշոտ Հովանիսյանը գումար էր պահանջել նավի վարձակալության համար, իսկ երիտասարդները հարբած էին եղել և դաժան ծեծի էին ենթարկել նրան։ Աշոտ Հովանիսյանը տեղում մահացել էր, մահը վրա էր հասել սրտի կաթվածի հետևանքով։ Հոր մահվան մասին տեղեկացել էր նրա որդին Էդգար Հովանիսյանը, ով էլ վրեժ խնդիր էր եղել կրակելով հորը ծեծողների ուղությամբ։ Արդյունքում հրազենային վնասվածք էր ստացել Արգավան գյուղի բնակիչ 28-ամյա Դավիթ Առաքելյանը։ Սպանությունից հետո Աշոտ Հովանիսյանի որդին ներկայացել էր ոստիկանության բաժին։ Դեպքի արդիվ հարուցվել էր քրեական գործ ՀՀ քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով։ Արմավիրի մարզպետի հանգուցյալ խորհրդականը։ Ամռան կրիմինալ քրոնիկոնը սկսվեց Արմավիրի մարզպետի խորհրդականի Մանուկ Սիմոնյանի անհետանալու փաստով։ Հուլիսի 21-ից խորհրդականը կորած էր։ Կինը հաղորդում էր տվել ոստիկանություն։ 4 օր անց, հուլիսի 25-ին նրան հայտնաբերեցին Դալարի գյուղի մոտակա ձորում, մայրուղից 300 մետր հեռավորության վրա գտնվող քարքարոտ տարածքում, պոլիեթիլենային տոպրակով փաթաթված։ Մամուլում սկսվեց հրապարակվել սպանության հնարավոր և անհնար վարկածները։ Այն, որ խորհրդականի կինն է, խանդից դրթված, որդու օգնությամբ կատարել հանցագործությունը, առաջինը գրեց հրապարակե ԵՄ-ը։ Ավելի ուշ քնչական կոմիտեն հաղորդեց, Մանուկ Սիմոնյանի սպանության առնչություն ունենալու կասկածանքով ձերբակալվել են կինը և որդին, ապա մեղադրանք առաջադրվեց միայն կնոջը, իսկ որդուն արգելանքից ազատելու որոշում կայացվեց։ ԿԿ-ն տվեց դեպքի մանրամասն նկարագրությունը, պարզվել է, որ տուժողի կինը պարբերաբար բռնության է ենթարկվել ամուսնու կողմից։ 2017 թվականի հուլիսի 22-ին առավոտյան կնոջ և ամուսնու միջև տեղի է ունեցել հերթական վիճաբանությունը, ինչից հետո ամուսինը քնել է և կինը փայտ կոտրելու կացնով հարվածել է քնած ամուսնուն, ով ստացած մարմնական վնասվածքներից մահացել է, այնուհետև կինը զանգահարել է որդուն և տուն կանչել։ Հաջորդ օրը, ժամը 04:00-ի սահմաններում ամուսնու ավտոմեքենայով որդու հետ ամուսնու դիակը տեղափոխել և թաքցրել են Արմավիրի մարզի Միասնիկյան Դալարիկ ավտոճանապարհի աջակողմյան ամայի տարածքում, մահափորձ քրեական հեղինակության դեմ։ Սեպտեմբերի 14-ին տեղի ունեցավ տարվա ամենաաղմկահարույց սպանություններից մեկը։ Թուֆենկյան հյուրանոցի առաջ 3 հոգի կրակոցներ արձակեցին և դիմեցին փախուստի,
մեկ հոգի սպանվեց, իսկ իրական հասցեատերը քրեական հեղինակություն համարվող Ալավերդի Վահագն Աբգարյանը միայն վնասվածքներ ստացավ։ Սա Ալավերդու հայտնի վենդետայի շարունակություններ, որը հին պատմություն ունի։ Վենդետայի կողմերը երկու խմբավորումներ են։ Այս տարի հունիսի 13-ին Ալավերդիում հերթական սպանությունը տեղի ունեցավ։ Այս արյունալի դեպքերը երկար տարիների պատմություն ունեն։ Երկու ընտանիքներ հերթով իրար սպանում են, մեկը մյուսից վրեժ լուծելով։ Հունիսի 13-ին սպանվածը 3 մանկահասակ երեխաների հայր էր, 30-ամյա Կամո Փիրուզյանը։ Նրա վրա կրակել էին Ալավերդու Թումանյան 20 հասցեում գտնվող խանութի դիմաց, հիվանդանոց չհասած, մահացել էր։ 2016 թվականի մայիսի 19-ի կեսգիշերին, ըստ քրեական գործով հարուցած մեղադրանքի, Կամո Փիրուզյանի եղբայր Վարդան Փիրուզյանը կրակելով սպանել էր Ալավերդի քաղաքի բնակիչ Վարդան Ավակյանին և Երևան քաղաքի բնակիչ Էդուարդ Պողոսյանին։ Ըստ տեղեկությունների ի սկզբանե հարձակվել են Վարդան Փիրուզյանի վրա նրան սպանելու համար, սակայն վերջինս կարողացել է խլել զենքը և ինքնել կրակելով սպանել վերոնշյալ անձան։ Ավակյանն ու Պողոսյանն Ալավերդիում հայտնի էին որպես քրեական հեղինակություն Վահագն Աբգարյանի թիկնապահներ։ Աբգարյանն անցյալ տարվա հունիսի 7-ի ընտրություններում աշխատում էր գործող քաղաքապետ Կարեն Փարեմուզյանի կողմից։ Պատանդառում սպանվեց։ Weekend բիլիարդակումբում 31-ամյա Գոր Հակոբյանը պատանդ էր պահել 24-ամյա կնոջը։ Պարնացել, որ կսպանի նրան, ապա ակումբին պատկանող գույքը շպրտել փողոց։ Մեկ ժամ տևած բանակցությունները արդյունք չտալուց հետո իրավապահները դիպուկահարի կրակոցով վնասազերծեցին նրան։ Էրեբունի բժշկական կենտրոն տեղափոխվելու ճանապարհին տղամարդը մահացել էր։ Այս դեպքը ուշագրավեր նրանով, որ ոստիկանությունը դիմել էր հատուկ միջոցի, այդպիսով պատանդարուին զրկելով կյանքից, ինչն էլ մեղմ ասած չողջունվեց հասարակության կողմից։ Դեպքով հարուցվեց քրեական գործ, որն էլ 2 օր հետո կարճվեց։ Ինչ մոբիլիզացիա է Հայաստանում։ Կա ընդդիմադիր մոբիլիզացիա նոր քաղաքական մեծամասնության դեմ, թե ոչ։ Ներքաղաքական կյանքի վերջին օրերի լարումը և դիմակայության մի քանի ուղղությունները առաջացնում են թե այդ հարցը, թե դրա վերաբերյալ տարբեր գնահատականներ և խոսակցություններ։ Մեծ հաշվով նոր քաղաքական մեծամասնության դեմ տեղեկատվակառուցական մոբիլիզացիան արդեն վաղուց առկա և փաստաց երևույթ է։ Բայց դա բավարար է արդյոք իրական քաղաքական մոբիլիզացիան գնահատելու համար։ Դա հարց է, որը մեղմ ասած չունի միարժեք պատասխան։ Մի շարք քաղաքական հանգամանքների բերումով։ Բանն այն է, որ այդ օրինակ մոբիլիզացիայի հանգամանքը առաջին հերթին բարդացնում է այն, որ ինչքան էլ դիտարկվի ներկայիս կառավարության կամ Նիկոլ Փաշինյանի վարկանիշի նվազում, այն թերևս բավականին հեռու է կրիտիկական աստիճանից։ Հակառակ դեպքում մենք կտեսնեինք նաև իշխանության այլ վարքագիծ։ Ավելին, այստեղ թերևս կա միեական հանգամանք, երբ նոր իշխանության դեմ բացահայտ, բաց վարքագծով ակտիվանում է հատկապես նախկին իշխող համակարգի որևէ թև կամ համակարգն ամբողջությամբ, իսկ այժմ մենք տեսնում ենք հենց այդպիսի ակտիվացում, ապա դա մեծ հաշվով ավելի շուտ բերում է իշխանության շուրջ հանրային մոբիլիզացիայի, քան մոբիլիզացնում է նույն նախկին իշխող համակարգի ռեսուրսները։ Կառավարության վարկանիշի կրիտիկական անկման բացակայությունը ստեղծում է մի վիճակ, երբ ընդդիմադիր դաշտում տարածությունը անհամաչափ փոքր է և այդ տարածությունում տեղ գրավելու համար պայքարող ուժերի թվի համեմատ։ Այդ պայմաններում մոբիլիզացիան դառնում է քաղաքականապես աննպատակահարմար, որովհետև դրանք պայմանավորվածություններ են, որոնք սակայն կարող են լինել ավելի շուտ փոխադարձ բեռ, քան հնարավորությունների ընդլայնում։ Կրկնենք, քանի որ առայժմ խիստ սահմանափակ է դրանց միջոցով դիրքավորման ենթակա դաշտը, ու քանի որ կարկանդակ առայժմ մեծ չէ, քաղաքական հավակնորդները զերծ կմնան այն բաժանելու վերաբերյալ պայմանավորվածությունների գնալուց։ Առավել ևս, որ նրանք ունեն նաև Հայաստանում ներքաղաքական տարբեր նախահեղափոխական փուլերում ընդդիմությունների պատմությունը։ Ըստ այդմ, մոբիլիզացիան կշարունակվի առավելապես տեղեկատվակառուցական դաշտում, ընդ որում դրա շնորհիվ փորձելով աշխատել ոչ միայն իշխանության վարկանիշային կորստի ուղղությամբ, այլ նաև սեփական դիրքի ամրացմանը, հետո արդեն մյուս ուժերին պայման թելադրելու համար։ Հայրենիքում Հայաստանի Հանրապետության քաղաքացի մեր հայրենակիցների և դրսում Ամերիկայի համայնքներում դաշնակցության միջոցով, սուտ լրատվամիջոցներ և սուտը մատուցելով և fake news, հա, ընդհանրապես ընդդիմադիր համարելով մի ամբողջ ժողովուրդ, որոնք կանգնել էին Քոչարյանի դեմ և ծածկելով դիտավորյալ, surgical insurgency կոպերացիա իրականացնելով, ասելով, որ նույն մարտի 1, 2008 թվական opposition, ինչ opposition, ժողովուրդ է, այսինքն, նրանց սխալ տակտիկաները բերեց արնահեղության Երևանի փողոցներում, սա դաշնակի հաչացած, վնգստացած այդ սուտ լուրերն են։
կոմպրոմայզի եթե գաս մթի հետ, գիտեք ինչ ձևով ա նա աշխատում, ասում ա մի հատ մեխ-մեխ եմ պատիտ, այդքան բան դու ես պալատ ունես, մի քանի օր հետո գալիս ա մի հատ կովի գլուխ ա կախում, ասում ա այդ մեխը ինձ ա պատկանում, տունդ հոտում ա, դու տունդ թողում, փախնում ես ու ինքը տիրանում ա քո տանը, այդ տեսակ ա աշխատում, ինչ ճիշտը ճիշտը կուզեմ մի փոքր խոստովանանք էլ անձամբ և անձնական, վերջերս ես մարմին կոչեցյալն էլ ա մի քիչ երես առել, հաբրկել ես որդիկերը, բայց նրանքը մեխեմ ես փայտին ու խելքս գլուխը կհավաքի, ոչ սիրուն կին, ոչ համով գինին, լսում եք, չի կարող մեր սուրբ ուխտը հանկարծ խոչընդոտել և նրա ուղությունն ու նրա նպատակն ու նրան ուղություն տվող մեր հույսերը լրիվ Հիսուս Քրիստոսի սուրբ գավազան ու ծուփին կապված մեր հույսերը, որ մենք գալիս ենք տուն, գնում ենք վան, դա ոչ մի բան չի շեղելու, չի շեղել, չի էլ շեղի, սիրում եմ քեզ ազգս, կենտրոնացած մնացեք, Էլեկտրիկ Հայաստան, որը միայն online կարող ենք այսօր պտեշն իրականացնել, ավելի հասանելի է այսօրվա իրավիճակի մեջ, Էլեկտրիկ Հայաստանը սկսում ենք իրականացնել, որը մենք address, հա, ուղում ենք դեպի մեր կառավարությանը, մեր ժողովրդին, Ամերիկա հայերին և ընդհանրապես address to two, երկու կառավարական entity-ներին, մեկ Հայաստանի Հանրապետության, մյուսը Հայաստանի Հանրապետության դեսպանատանը, հենց դեսպանին անձամբ պետիշն ենք անում, որ նկատակն կկանգնի և կբարձրաձայնի, որ այո, են գող թայֆունները, որոնք գտնվում են Մոսկվայում, Կրեմլին ծառայելով, ծնկի են բերել իմ հայոց աշխարհի ինֆոստրուկցիան, բնական ռեսուրսները և ամեն ինչ։ Մենք պահանջելու ենք, որ ընդհանրապես կասեցնեն, կրկնում եմ, որևէ մի, այսպես ասած, հանդիպումներ, գործընկերներ համարելով Ադրբեջան, ինչ արտգործնախարարություն պիտի ունենա, որ հայի արտգործնախարարը բանի տեղ դնի ընդհանրապես։ Madridian document չկա, կրկնում ենք և կանգնում ենք դրա վրա, ընդհանրապես սառեցնել բոլոր խոսակցությունները, սեղանին դնել բոլոր պատերազմային հանցագործությունները, գնալով ետ մինչև Գորբաչովի պերեստրոյկա կոչեցյալի փրթեի օրոք, որ հանցագործություններ են իրականացրել թուրքերը, ազրբեջանցիները և Ռուսաստանը, և բացել ես դատը և հասկանալ, որ այդ երեքը միասին ինչ-որ կասեցնում սառեցնում է, որ մենք չենք խոսելու Ադրբեջանի հետ, Լավրովի լիստի հետ, թուրքի հետ և այդ OSCE մենց գրուպ տակը լիքը նեխած ջուր կոչեցյալ սրճարանի հետ, այդ British Petroleum-ի մշակացները, որ եկել նստել են այդտեղ, սա նշանակում է մեկ բան, նրա վերնագիրը և վերջավորությունը, եզրափակիչ ասում է Ղարսի պայմանագիրը չբացելն է հանցագործություն, որովհետև ես չեմ կարող, ես իմ ակտին US Code, Senate resolution-երին և ընդհանրապես constitutional, democratic արժեքներին և ամբողջ ամերիկան, որ ես այսքան հզոր երկիր եմ ներկայանալով, ես չեմ կարող contradictive լինել, պատերազմային հանցագործության, ուրեմն ես ծածկում եմ այդ հանցագործությունը, եթե չասեմ այո, պատերազմային հանցագործությունը իրականացրել, ընդհանրապես մենք չենք ճանաչում լիազորությունը, ոչ ICC, International Criminal Court, ոչ Վենետիկի բաբուշկեքը, որի հետ հույսը կապել է այդ ներրի ծառաները, որ Վենետիկում են հենց Քոչոյի Փիցա ան Մերոն թուրքի լակոտները, մոռացեք, չկա հույս այդ տեսակ, չկա դրանց վրա, նրանք էլ են էթալու վարի, այմին ՆԱՏՕ-ն լավ բան է, բայց ՆԱՏՕ-ն էլ թող իմանա, մենք ստեղ Վոլֆերի գրասենյակ չենք, հղի մարդը ուրիշի հետ փախած հարսին նպաստվող գրասենյակ չենք, ՆԱՏՕ-ը քո ամեն մեկ երկիր թող իր 2%-ը տնի, ճիշտ ասեց նախագահ, saying a welfare office, դրա համար նեղացան մի երկուսը մակարոնն էլ մի քիչ, that's fine, նուրբ զգացմունքներ ունեն եվրոպացիք մի քիչ երևի, տեղը կգա, սիրում եմ քեզ ազգս, մնացեք կենտրոնացած, չկա նման բան, որ հուսախապության բան չկա, ուղղակի ես իրա վիճակը մի քիչ հավասարակշռությունից շատերիս ա գցել, կրկնում եմ, ես մարմին կոչեցյալն էլ սկսում ա հաբրգել մի քիչ, հա, կդնենք կմեխենք տախտակին իրեն, որ խելքը գլուխը ավակի, որ երբ հոգին և մարմինը պատերազմում են ամեն օր, ըստ աստվածաշնչի,
հոգին պետք է հաղթի, որովհետև արդեն հաղթել է այս աշխարը եւ ինչ որ ներկայացնում է, որովհետև ինքն է տալիս այդ ուժը մեզ եւ վանը, որտեղից միշտ ծնվել է լույսը։ Արավոտի լույսո արեգակն արդար, ասում ենք հայարակելական Սուրբ Եկեղեցում, եթե լավ նայեք, դա գնում է այն օրերից եկած ինչ որ հետանոսական էր, մենք մշակել դարձրել ենք որ ծառայի փարը երկնավոր հոր, փարքը անվան հոր, եւ որդվո եւ հոգուն Սրբո ամեն, օրդնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն, մեր խնդրանքը մեր կառավարությունից Հայաստանի Հանրապետությունում մեզ տա ոտք դնելիք տեղ, տանիք եւ մեկ վիգլուչատր, որ լույս կա մեջը, մնացած մենք իրականացնենք, Երևանում պետք չի, պահեք ձեզ շրջաններում, Երևանում փոքրիկ գրասենյակ թե ինչ, դա խնդիր չի, բայց Երևանից դուրս ընդհանրապես շրջաններում մեզ հին քանդված դպրոց կեղնի ինչ կեղնի եւ իր տարածքով մի քիչ, որովհետեւ գործ ունենք անելու, լիգոնը պետք է կայացնի իր վարժությունները նախապատրաստական եւ վերապատրաստական, եւ մենք պայմանագրային զինծառայող, եթե մեր կողմից լիգիոնի ցանկացող երիտասարդ կա, որ կմտնի ՀՀ բանակ, մենք պայմանագրային զինծառայողի կգա օրը մոտ ապագայում, որ նրա աշխատավարձը մենք կվերցնենք մեր վրա, որ ծառայի Հայաստանի Հանրապետությանը կամավոր, մինչև վերջ երդվում եմ Աստված օրդնի բոլորիդ, պահյայի պահպանի ազգս Հայոց, եւս երկիրս Հայաստանյաց ընդթովանի Սուրբ եւ պատվական խաչովը Քրիստոսի ամեն։